Ողջույն ձեզ։ Հեռուստատիտողը հարցնում է, թե ինչու Հիսուս իրեն ավետարանի մեջ կոչում է շատ հաճախ մարդու որդի։ Այն որ այսօր մեր կյանքում և մեր իրականության մեջ այս արտահայտությունը Հիսուսի համար, որ արվում է ավետարաններում մարդու որդի, տարբեր շահարկումների առիթ է դառնում, հատկապես աղանդավորների և մասնավորաբար Եհովայի վկաների պարագային, որոնք այս հատվածը միշտ բերելով աչքի առաջ, մատնացույց անելով հայտարարում են, որ ահա տեսեք, Քրիստոս Աստված չէր, այլ սովորական մարդ։ Բայց իրականում սա Աստվածաշնչյան տեքստեր, այս կերպ մտածումը Աստվածաշնչյան տեքստերի աղավաղում է ի հայտ բերում։ Որովհետև մարդու որդի ասելով Քրիստոս ինքը իր մասին և իր համար հաստատում էր իր իրական մարդեղությունը, որ ինքը մարդ էր այս բառի ամբողջ և կատարյալ իմաստով։ Որովհետև նախկինում վաղ քրիստոնեական շրջանում կար այսպիսի մի հերետիկոսական մտածելակերպ կամ տեսակետ, որ հայտարարում էին, թե Քրիստոս իրականում չէր մարդեղացել, այլ Քրիստոսի մարդեղությունը երևութական էր կամ թվացյալ, բնականաբար ինչը ամբողջությամբ հակադրվում էր ավետարանական ճշմարտություններին, քանի որ Աստվածաշունչը հատկապես Նոր կտակարանը բազմաթիվ օրինակներով և ճշմարտություններով շատ հստակ տալիս է այս պատկերացում, որ Քրիստոս իրականում կատարյալ կերպով մարդեղացավ, առավ մարդկային մարմին։ Եվ Քրիստոս նաև իրեն մարդու որդի կոչելով ցույց էր տալիս, թե ինչպես Աստված ստեղծեց մարդուն, ինչպիսին ստեղծեց Աստված մարդուն և ինչպիսին էր մարդը ըստ էության ի սկզբանե, որը չպահպանվեց հետևաբարձապես մեղքի պատճառով։ Եվ Հիսուս պատահական չէ, որ շատ հաճախ կոչվում է երկրորդ Ադամ։ Քրիստոս սրանով նաև ցույց է տալիս մարդու իրական կոչումը և մարդու ամբողջ կատարյալ ամբողջական էությունը։ Հովհաննես Ոսկեբերանը մարդուն ճանաչելու համար մեզ պատգամում է ասելով, որ եթե ուզում ես իրական և կատարյալ մարդու պատկերը տեսնել, ապա մի նայիր թագավորական պալատներում նստած իշխաններին կամ թագավորներին, այլ հայացքդ բարձրացրու երկինք և Աստծո գահի աջ կողմ նստած Հիսուսին նայիր, որը կատարյալ և իրական պատկերն է մարդու։ Հիսուս նաև սրանով ամենակարևորը, որ բացահայտում է Դանիելի մարգարեության իրականացումը, որովհետև Դանիելի մարգարեության 7-րդ գլխում այսպիսի մի մարգարեություն կա, որտեղ գրված է. «Տեսիլքում տեսնում էի, որ երկնքի ամպերի միջից գալիս էր մեկը մարդու որդու նման, նրան իշխանություն, պատիվ և արքայություն տրվեց, բոլոր ազգերը պիտի ծառայեն նրան, նրա իշխանությունը հավիտենական է»։ Այսինքն Հիսուս իրեն կոչելով մարդու որդի նաև ցույց էր տալիս Դանիելի այս մարգարեության իրագործումը և Հիսուս իրական, որովհետև Հիսուս իրական մարդու էությունն ուներ։ Հաջորդ հարցը, որ հեռուստատիտողը ուղղել է մեզ, այսպիսինն է. Ավետարանը մեզ պատգամում է, որ սիրենք դիմացինին, ինչպես ինքներս մեզ։ Իսկ եթե դիմացինը մեր թշնամին է, ապա ինչպես կարող ենք նրան սիրել և ավետարանական այս պատգամը իրագործել։ Նախ մեկ բան է, թե մենք ինչ ենք հասկանում թշնամի ասելով, որովհետև շատ հաճախ կարող է դիմացինը մեզ մի փոքրիկ վատություն է արել շատ չնչին և մեր կողմից որակվել որպես թշնամի։ Մյուս կողմից պետք է խոսել մի առաքինության մասին, որը հաճախ մեր կյանքում, մեր գործերի մեջ և մեր իրականության մեջ, մարդկային հարաբերությունների և շփումների մեջ անտեսված է։ Խոսքս ներելու կարողության և այս առաքինության մասին է, որտև շատ հաճախ մենք սիրում ենք, որ մեզ ներեն, բայց մենք շատ հաճախ դժվարությամբ ենք ներում դիմացինին, երբ որ խոսքը գնում է մեր ներելու մասին դիմացինին, այստեղ մենք միշտ կանգնում ենք ընտրության առաջ, ներենք թե չներենք։ Ավետարանը մեզ սովորեցնում է ներիր, որ ներվես, այս ճշմարտությունը բացահայտելով, և ավետարանը ուրիշ ճանապարհ մեզ չի առաջարկում,
Չէ՞ որ մենք ամեն անգամ հայր մեր նաղոթելիս այնտեղ շատ հստակ ձևակերպում ենք մեր աղոթքի մեջ հետևյալ միտքը, որ Տեր ներիր մեր մեղքեր այնպես, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։ Հետևաբար ավետարանը, քրիստոնեությունը մեզ ներողություն գտնելու, ներում գտնելու ճանապարհին մեզ առաջարկում է, որ մենք էլ ներենք դիմացինին։ Հետևաբար գուցե և առաջին հայացքից շատ բարդ մի ճանապարհ է, որ առաջարկվում է մեզ յուրաքանչյուրիս, սակայն այս բարդ կամ դժվար ճանապարհը մենք և այս ճանապարհին ամուր լինելու համար եկեք բոլորը սկսենք նախ սիրելի մարդկանց հետ մեր շփումներից, փորձենք առաջին հերթին ներել և փորձենք այդ ներողության մեր այդ գիտակցումը տարածել նախ և առաջ այն մարդկանց, ում մենք սիրում ենք, և հետո հասկանանք դրանից հետո միայն մենք պիտի փորձենք հասկանալ, թե որն է ներելու արժեքը, որից հետո մենք պիտի մեզ համար բացահայտենք շատ կարևոր մեկ ուրիշ պատգամ, թե ինչ է նշանակում սիրիր դիմացինիդ, ինչպես ինքդ քեզ։ Եվ այս պատգամը հասկանալու համար նախ մենք պիտի փորձենք մեզ համար բացահայտել, թե որքանով ենք մենք ինքներս մեզ սիրում, արդյոք մեզ սիրում ենք, և եթե մենք մեզ սիրում ենք, ապա ինչ ենք հասկանում սիրել ասելով, որովհետև շատ հաճախ մարդիկ մտածում են, թե անձը սիրել նշանակում է ավելի քնքշանքով և ավելի գուրգուրանքով մոտենալ անձին, սա է մեր անձին սիրելու դրսևորումը, կամ շատ հաճախ մարդիկ նույն կերպ թյուրիմացաբար մտածում են, որ անձը սիրել նշանակում է մտածել, թե որքան լավն ենք մենք։ Իհարկե, սրանք սխալ պատկերացումներ են։ Մեր նկատմամբ ունեցած սերը մեզ իրականում ստիպում է, որ մտածենք, որ մենք այդքան էլ լավը չենք, որովհետև մենք այս կամ այն սխալն ենք գործել, և փորձում ենք արդյունքում վերհանել մեր բոլոր թերությունները, մեր մեղքերը և վատ արարքները։ Եվ ամեն դեպքում միևնույն ժամանակ մենք փորձում ենք նաև գիտակցել, որ մենք որքան էլ որ ունենք թերություններ և տկարություններ, այդքան էլ վատը չենք։ Հետևաբար սիրել դիմացինին կամ թշնամուն նախ նշանակում է մտածել, որ նա այդքան էլ վատը չէ, որքան էլ որ թերություններ կամ սխալ արարքներ է թույլ տվել, և հետո սկսում ենք հասկանալ, չէ որ մենք մեզ չենք սիրում, երբ վատ արարք կամ որևէ մեղք են գործում մեր անձի դեմ, մերժում ենք, և արդյունքում մենք մերժում ենք մեր վատ արարքները, ուստի նշանակում է, որ մեր թշնամիների արարքներն էլ պիտի մերժենք, կրկին ընդունելով, որ նա այդքան էլ վատը չէ։ Թվում է, թե անհեթեթություն է ընդունել մարդուն մերժելով նրա վատ արարքները, պարզում է, որ հնարավոր է, քանի որ ինչ որ մեկը կա վստահաբար մեր կյանքում, որի հետ մենք հենց այդպես էլ վարվել ենք, և այդ ինչ որ մեկը մեզանից յուրաքանչյուրն է, ամեն մեկս մեզ հետ հենց այդպես էլ վարվում ենք, բոլորս էլ մեր վատ արարքները քննադատում ենք, բայց միևնույն ժամանակ սիրում ենք մեզ, և արդյունքում ստացվում է, որ սա շատ հեշտ է մեր պարագային, այլ կերպ ստացվում է, որ ես մերժում եմ իմ վատ արարքը, քանի որ սիրում եմ ինքս ինձ։ Քրիստոնեությունը մեզ չի առաջարկում ավելի փափկացնել ատելությունը չարիքի նկատմամբ, այլ սովորեցնում է ատել ու հաղթահարել չարիքը, իսկ միևնույն ժամանակ մերժել անարդարությունը, մերժել սխալ ու վատ ամեն տեսակ դրսևորում, ինչպես որ դա անում ենք մեր կյանքում և մեր անձի հետ։ Եվ ամենակարևորը, երբ որ մենք բացահայտում ենք մեր կյանքում որևէ սխալ արարք, դրան զուգորդվում է ափսոսանքի զգացողությունը, և այդ նույն կերպով, եթե մենք վարվենք դիմացինին, ապա վստահաբար մենք կփորձենք իրականություն դարձնել աստվածային այն պատգամը, որ ասում է սիրիր ինքդ քեզ ինչպես դիմացինին։ Եվ եթե մենք մեկ քայլ ևս առաջ գնանք, ապա հարց է առաջանում, եթե սիրենք ու ներենք մեր թշնամիներին, ապա չպիտի պատժենք նրանց իրենց վատ արարքի համար։ Այստեղ կրկին խնդիր է պարզելու կամ բացահայտելու, թե ինչ ենք հասկանում պատիժ ասելով, եթե պատիժ նշանակում է ապտակել կամ որևէ բռնի ուժ գործադրել կամ զրկել ինչ-որ բանից, բնականաբար մենք դրա իրավունքը չունենք, որովհետև պատժելը կամ դատելը Աստծո իրավունքն է և ոչ թե մերը, բայց
Ամեն դեպքում, եթե նայելու լինենք կրկին մեր անձին եւ մեր եսին, մենք պիտի համաձայնենք, որ երբ որ մեղք են գործում, երբ որ սխալ արարք են գործում, մենք մեզ պատժելով է, որ փորձում ենք այդ սխալից կամ այդ մեղքից բարձրանալ եւ շտկել ամեն տեսակ սխալ արարք մեր կյանքում։ Հետեւաբար մեր կյանքում, եթե կարող ենք մենք մեր անձի հետ այդպես վարվել, այսինքն հնարավորություն տալ ինքներս մեզ վերագտնելու մեր խաղաղությունն եւ ներդաշնակությունը, ապա այս իմաստով այո, մենք պիտի կարողանանք նաեւ դիմացինին պատժել, այսինքն հնարավորություն տալ նրան իր սխալը գործելուց հետո շտկվելու եւ դուրս գալու այդ իրավիճակից։ Աստված մեզ պատգամում է սիրել դիմացինին այն պատճառով, այն հենց այն բացատրությամբ, որով մենք սիրում ենք ինքներս մեզ, մեր եսը, որովհետև վերջին հաշվով այդ եսն է եւ այդ եսի գիտակցումն է, որ բոլորիս համախմբում է եւ բացահայտում մեր աստվածային պատկերը։